Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, եթերում Ազատ Շփումն է։ Դե ինչ, երեք ականատես եղանք հերթական ներկայացմանը դատական համակարգի կողմից, որը պետք է ասեմ, որ սա ես ասում եմ ԲՏԽ նախագահային, ասում եմ արտարադատության նախարարին, բոլորին։ Ասում եմ, որ նման դեպքեր արդեն վաղուց հանրությանը ալեկոծելու գործիք են դարձել և հերթական անգամ գալս ենք են եզրահանգման, որ դատա իրավական համակարգում խոսել, ու թե բարեփոխումներ են իրականացվում, կներեք, մեղմ ասած չենք հավատում արդեն, ոչ մի բանին։ Եկեք այսպես պայմանավորվենք, եկեք ձեր հեռախոսահամարները հրապարակեք և թող քաղաքացիները ձեզ զանգեն իրենց կարծիքն ու բարկությունը հայտնելու։ Որիորդ մի հատ խնդրանք ունենք քաղաքացիներով, մի հատ խնդրանք ունենք, խնդրում ենք ձեզ նախկին պաշտոնյաներից էլ ոչ մեկին ոչ մի գործով մի ձերբակալեք, լավ, մի կալանավորեք, դա երբ որ դուք կալանավորում եք, արդեն քաղաքացիները նյարդայնանում են, որովհետև շատ լավ գիտեն, թե որոշ ժամանակ հետո ինչա հրապարակվելու։ Ձեզանից լավ գիտեն, իմիջիայլոց դրա համար ինչ-որ դատարան էլ պետք չի ունենալ, ոչ մի բան պետք չի ունենալ, ոչ քնչական մարմինա պետք ունենալ, ոչ դատարանա պետք ունենալ, ոչ դատախազությունա պետք, ոչ մի բան պետք չի մեզ, էլ մի արեք, դες ինչա, իմիջիայլոց բարեփոխումների հետ կապված ամենաուժեղ բանը գնահատական եղավ բանից, Եվրոխորհրդարանից, հասկացանք, իշխանություններից կախման մեջ չեն, բայց իրանք շարունակում են մնալ կախման մեջ և ոչ միայն դատարաններ, դատարաններն էլ, դատախազությունն էլ, մյուսն էլ։ Նրանք մեղավոր են ճանաչվել, Վովա Գասպարյանը, Երանոսյանը, բան, մեղավոր են ճանաչվել, բայց վաղեմության ժամկետով, համաներումով, չգիտեմ ինչով, չեն կրի իրենց պատիժը, այն որ մեղավոր են, մենք գիտենք, մեզ ինչ-որ նորություն դրանով չասեցիք, բացարձակ, մենք գիտենք, ովքեր են, ուզում եք միատ ծուցակ տվեք, մենք գրենք, եթե ձեզ համար գյուտա դա, մենք շատ լավ գիտենք, իմիջիայլոց ես դրա համար էլ արվել է հեղափոխություն, որ ոստիկանապետը հանցագործա, որ փող ոստիկանապետն էլ պակաս հանցագործ չի, ոստիկանապետը, ով օրենքի համար մեկ պաշտպանող ներկայացուցիչն է, հանցագործ է, մենք դրա համար արել ենք հեղափոխություն, հիմի գնահատականը դատա իրավական մասով ձեր դաշտում է, ու այդ պաստաբանները, ու այդ դատախազները, ու այդ դատավորները, ովքեր որ շատ նորմալ են համարում, որ կարա ոստիկանապետը լինի հանցագործ և ուտում են ժամանակ ձգոցին ու ոչ մի բարեփոխում չեն ցանկանում, նորմալ այդ օրենքները, ոնց եք գտնում, գտնում եք, որ նորմալ է, կարան այնքան մարդիկ ձգձգեն, ձգձգեն, մինչև վաղեցության ժամկետ կիրառվի կամ համաներում կիրառվի, նորմալ է, սիրում եք այդպիսի պետություն, կուզեք այդպիսի հայրենիքում ապրեք, ապրեք, բան չունենք ասելու էլ, մեկը չի դատվում, չէ, նայք, ես ասեմ հետևյալը, մեկը ինձ, մեծ հաշվով մեկ ա, որովհետև եթե դատեք, կալանավորեք, փագեք, տանեք բերդ, օրական, որպես քաղաքացի, իմ վրա նրանց պահելը 12,000 դրամ ա, կարծեմ, այդքան գումար ա նստելու, ինձ ձեր չի տալիս, հարցը դա չի, եթե գոնե ես հիմքով չդատեք, ասեք գիտեք ինչ, ինչ կար չկար,
այդ պատճառը հետևանքային բանով վերցրել ենք, իրան էլ չենք դատում, որ մի հատ էլ այդտեղ փող չծասենք, կասեմ լավ, շատ լավ, կմտածեմ դրա մասին, կամ քաղաքացիների մի մասը, կամ համաձայնի մյուս մասը չէ, բայց այսպես քաղաքացիներից ոչ ոք համաձայն չի, լավ, մի հատ հասարակ բան, էլի, ասենք հասարակ բան, կարողա մենք չենք հասկանում, խնդրում ենք, դուք իրավաբաններդ, պարոն Մինասյան, պարոն Անդրասյան, խնդրում ենք մի հարցի առաջիկայում, եթե հարկ համարեք շփվել մեզ հետ, խնդրում ենք մի հարցի պատասխանեք, մենք չենք հասկանում, մենք իրավաբանորեն մեզ ասեք։ Հնարավոր չի, օրինակ, օրենքը այնպես ձգել, որ այդ վաղեմության ժամկետը, լավ, հասկացանք, վաղեմության ժամկետը քաղաքացիների վրա կարա կիրառվի, բայց պետական պաշտոնյաների վրա չկիրառվի, որովհետև երբ որ մարդը եղել է պետական բարձրաստիճան պաշտոնյա, մի 20 տարի է զավթած եղել պետությունը, բնական է, որ 6 տարի անց իր այն 10 տարի առաջ արած հանցագործությունը արդեն հանցագործություն չի, վաղեմության ժամկետ է անցել, այդ բնական է, տեսնում ենք դա, բայց որպես պետական պաշտոնյա այդ հանցագործությունը որ արել է, դրա հետևանքները քաղաքացիները չեն մարսել, հետո ինչ որ ձև չի անդրադարձել պետության ու քաղաքացիների վրա դա, եւ արդյոք եթե հիմա դնենք, նայենք, ուսումնասիրենք այդ հանցանքները, որոնք գործել են սրանք բոլորը ու բոլորը վաղեմության ժամկետով դուրս են գալիս, հենց հիմքը չի, թե ինչու 44 օրյային պարտվեցինք, երբ որ պետական չինովնիկը իրան աղջկան բերում, գրանցում է, դարձնում է, չգիտեմ ինչ, կոչում է տալիս, զվանի է տալիս, հասկանում եք, այն մյուսը գործի չի գնում, բայց փող է ստանում, բայց գործի տեղը ինչ-որ մեկի հաշվին է, չէ եղել, եղել է աշխատավայր, որտեղ մեկը կարար աշխատեր, սրան չեն թողել աշխատի, նշանակել են իրան ծանոթին, ով գործի չի եկել, աշխատավարձա ստացել, այս թափուր հաստիկը, որ սենց մնացել է վատ վիճակում, դա չի անդրադարձել պետության կայացման ու ինքնիշխանության վրա, ո՞նց անենք, որ մի հատ օրենք լինի, որ եթե մարդը եղել է պետական պաշտոնյա, անկախ նրանից երբ ա եղել ու դուրս ա գալիս իր պաշտոնական դիրքի չարաշահումից, բխումա դրանից, որ վաղեմության ժամկետ հաշվի չառնեն, որովհետև դա անդրադարձել է պետության վրա, ամեն մեկին կանգնացնես քրեական օրենսգիրքը, ինչքան հոդված կա, կամ գրեթե ինչքան կա, բայց ամբողջ քրեական օրենսգիրքը վզներից կախված է, վերցնում են մի հատ գործով, տանում են, հետո ասում են վաղեմության ժամկետը անցավ, հետո գտնում են մի հատ ուրիշ գործ, արդեն մի հատ էլ ստեղ է, մի 3 տարի անցել է, բայց էս էլ էր եղել, չհասկացանք, իսկապես ուզում եք մեզ համոզեք, որ ոչ ԱԱՑ-ում, ոչ հակակոռուպցիոնում, ոչ ՀԿՑ-ում, ոչ մի տես տվյալ չկա, որ սենց մի հատ կույտով դնեք դեմները, ասենք օրինակ, Վովա Գասպարյանի գործած ամենամեծ հանցագործությունը իր աղջկան կոչում տալն է եղել, կամ այդ 50 միլիոն էր, 20 միլիոն էր այդ չաշաշահումն է եղել են մյուսների կողմից, լուրջ եք խոսում, հսա մեր պետության արդարադատության վատ վիճակը մեր քաղաքացիներից շահերից չի բխում, եվ դրա պատասխանատուներն ովքեր են, կարող եք մի հատ դուք ասեք, լավ, որ չստացվի այստեղ նստած հանկարծ մեկին վիրավորում եմ, դուք ասեք, ով է պատասխանատուն, այս դատավորին կարգապահական վարույթ հեռացրեցին աշխատանքից, բայա, բա իր արածները այդուն վրա մնաց, դրա համար էլ մարդիկ չեն ուզում համագործակցել արդարադատության հետ, ոստիկանի հետ, դատարանի հետ,
Մյուսի հետ կամ այնպեսի հարցերով են առնչվում, որ շարից հեռու, որովհետև իրենց պաշտպանված չեն զգում արդեն օրենքով։ Օրենքը կիրառողը դուք չեք ու հետևողը, որ դա իրականանա։ Դուք եք, չէ՞։ Մարդիկ պաշտպանված չեն զգում իրենց։ Որտեղից զգան։ Եթե մի դատ, ես հեռուստատեսությամբ երկու անգամ այս թեման ասել եմ, մինչև այսօր մեկը չի զանգել, մյդ կապվի մյդ կառույցից։ Հենց հիմա վիրավոր եմ իրենցից մեկին, այ Գևորգի նման առստամ։ Մի անգամից վրես գործ կառուցեն, հենց հիմա։ Բայց այն մյուսը իբր չեն լսում։ Երկու անգամ ասում, այ երրորդ անգամ եմ ասում, մինչև այսօր հլը մեկը չի զանգել, տեսնենք էլի կզանգեն, ասում մյդ, հլը էսի չես խոսում հեռուստատեսությամբ, հլը արի, հե, ախր դու դրանով մեր բանի, չգիտեմ, ստվերում ես մեր, չգիտեմ, արդարադատության, չգիտեմ ինչը։ Մարդը մահափորձ են արել։ Մահափորձ անողը դատավորի հետ առանձին խոսում, ձայնագրությունն էլ կա, պայմանավորվում է։ Ոչ այդ հանցագործին են դատել, ոչ այդ դատավորին են բանից հեռացրել։ Սաղ կա, այսպես դակումենտները մոտս կա, մեկը կապվեք տամ, ես ուղղակի չգիտեմ, որ մեկի տամ, որովհետև ոչ մեկի հանդեպ այլևս չունենք բան, վստահություն, փնտրում ենք ինչ-որ զարդուղի ճանապարհներ, անձիկ, ովքեր որ նաև գաղափար, սա վատ բան է, սա որ ես կարող եմ դա անել, բայց եթե այդպես ես անում, հետո դա սկսում է հաստատվել, հետո դա հենց կոռուպցիայի հիմքն է, ապագայում վերականգնվող կոռուպցիայի հիմքն է հենց դա։ Չենք ուզում այդպես անենք։ Ինչ-որ խողով ակներով տեղ հասնել բան։ Երեկվանից էփվում է հեռախոսս։ Էփվում է, որ որպես հաղորդավար մարդ, չգիտեմ, մարդիկ վստահում են կամ լսում են կամ ուզում են հասկանան, կարողան, կարծում են ես ավելի ամբողջական պատասխան, ես չգիտեմ ինչ պատասխանեմ, ես էլ իրանց հետ էփվում եմ, դեռ մի բան էլ ժպիտով լսեց, ինչ որ ասես ձև տված, իա այդ դրա համար էլ դատավորների աշխատավարձը բարձրացնենք, որպեսի բան անեն, կպաս լինեն, ինչքան ուզում եք բարձրացրեք, ինչքան ուզում, դա չի, հարց չի լուծելու, ասեմ խի, տեսեք, այդ դատավորը, օրինակ, պայմանական թվերով եմ ասում, ստացել է $1000 աշխատավարձ, ամսեկան $10,000 դրել է մի գրպանը, իրան այս $1000-ը պետք չի եղել։ Այսօր եթե ես 1000-ը դարձնում ես $3000, բայց զրկում ես իրեն ես 10,000-ից, դու իրեն պետք չես որպես իշխանություն։ Նա երազում է երբ է գալու այն ժամանակները, որովհետև ինքը սովորավ կողքից 10,000 ունենա։ Այստեղ ինչքան ուզում ես բարձրացնել, հաստատ 10,000 չես, ու մեկին 10 չես բարձրացնելու։ Սենց մարդիկ երազում են նախկին կարգերի վերադարձին, սենց մարդիկ անհայրենիք մարդիկ են, պետականության արժեք իրենց դատաիրավական համակարգում ինքնան նվաստացրած մարդիկ են, սրանք օրենքները շատ լավ գիտեն, բայց այդ օրենքների կարողը չեն, իրենք շատ լավ գիտեն բիզնեսի համար, ոչ թե կիրառելու և դրանով պետությանը ծառայելու համար։ Այստեղ պետական դասիրակության մասին է խոսքը, որը չկա, բացակայում է, պահանջներ էլ չկա, պահանջներով մարդը դուրս է գալիս խոսում է, մի տեղ էլ վիրավորված է երկու բառ բան ասում, վերսում տանում, ոտին բրասլետը դրել էիք, մի ամիս էր տեղեկություն չունեինք ուրա ինչ է, ձեր բանը, արդարադատությունը իր ողջ փայլով, մենք աշխատանքներ ենք տանում, Սուրիկ Խաչատրյանի այդ Ամերիկայի դղյակը, որ բան եղավ արդեն ձեռից վերցրեցին, որ այդ
վաճառքի գումար գոյացած գումարի մի մասը գա Հայաստան։ Չէ, լավ եք անում։ Բայց եթե Սուրիկը Խաչատրյան Ամերիկայում այդ դղյակը սարքելա, ձեր մոտ տպավորություն չի առաջանում, որ դա իր միակ ունեցվածքը չի, որովհետև ոչ մի հարուստ մարդ այդքան ապուշ չի ձվերը մի բոլոր ձվերը մի զամբյուղում դնի։ Չէ, ասենք ընկալում ենք, չէ՞ սա։ Ու իսկապես կարծում եք տեղեկություններ չկան, էլ որտեղ ինչ ունի։ Թե այդ մի հատը բերենք, մի քանի տարի էլ այդտեղ կանցնի, հետո այն մյուսին որ կպնենք, ոչինչ, վաղեմության ժամկետը կկիրառվի։ Սա կարող է ներքին պայմանավորվածություններ են։ Դեց այս չի լինում։ Չի լինում։ Այստեղ ես հասկանում եմ, որ իշխանություններն էլ շատ անելիք չունեն, բայց գոնե օրենքների մասով ունեք։ Խնդրում եմ, խնդրում ենք, որպեսի սա այս հարցին պատասխանեք։ Չենք կարող այդ օրենքը ձգել, որպեսի պետական, երբևէ պետական պաշտոն զբաղեցրած անձի վրա չկիրառվի վաղեմության ժամկետը կամ, չգիտեմ, համաներումը, այնել բարձրաստիճան պաշտոնյաների վրա։ Մի հատ այս մասով խնդրում ենք, թեթև հարցազրույցա տիպ ինչ-որ պարզաբանումներ, չգիտեմ, մեզ մարդ ու տեղ դրեք, ինչ-որ կերպ սրա մասին խոսեք, ոնց է այսպես լինում։ Դե գիտեք ինչ, օրենքն է գրված, մենք ինչ անենք, էյ, օրենսդիր մարմին ունենք։ Չի կարելի կատաղացնել, բարկացնել այսքան հանրությանը, ժողովրդին։ Չի կարելի, ես մարդկանց, մեր ժողովրդի մեջ անարդարությանը ցասումն է գուտակված։ Այդ դրա համար ով կողքից հասնում, հա, ամեն մեկը մի սրբազան շարժում, մի դիմադրու, չգիտեմ, տրանսֆորմատոր շարժում, մեկը շատ գի ստաբիլիզատոր շարժում, ամեն մեկը մի շարժում հորինում, հա, մարդկանց ինչ-որ մի խմբի, ովքեր որ բորբոքված են անարդարություններ, անարդարության զգացումից ելնելով, քաշում է իր կողմ, հետո բերելու են, հավաքեն, ինչ որ կերպ հակա հեղաշրջում իրականացնեն, հանգիստ եղեք, դա լինելու է, դա լինելու է, եթե խելքներս գլուխներս չենք հավաքում, եթե դատա իրավական համակարգի ներկայացուցիչները շարունակում են իրենց հակա պետական գործունեությունը խիստ օրենքներով։ Ամեն մեկը չի գիտակցում է իր կարևորությունը այդ դաշտում։ Դատավորը չի գիտակցում իր դատավոր լինելու կարգավիճակն ու կարևորությունը իր դաշտում։ Դատախազը է թվում դատախազները։ Շատ արագ գործում են, ուրեմն այս Իշխանասարի կռիվները որ եղան, մայիս ամիսներ, եթե չեմ սխալվում, չէ՞, 21 թվականի, չեմ հիշում, ես այնքան էի պոստեր գնացել եկել այդ վազվզոցների մեջ, դե գերհոգնածությունս բան շատ էր պատահում, որ արդեն տենց լուսադեմ հասնում էի քաղաք, առաջի սվետաֆորի կարմիրը ոնց որպես կանոն անցնում եմ, մոռանում էի, որ արդեն քաղաքում եմ այդ գերհոգնածությունից։ Մի խոսքով, վարորդական իրավունքից բալերը վերջացել էր, հետո այդ կռիվներն է սկսվում, բանա պետք շուտ հասցնել, էլ չեմ նայում վարորդական բանից զրկված եմ, թե չէ, ավտոն բարձում, հելում հասնում եմ համապատասխան ուղղության, դու հետ գալուս նկարվում եմ միտեղ, մի խոսքով հասկանալի է դառնում, որ ես վարորդական իրավունքից զրկված եմ իր 6 ամսով, եթե չեմ սխալվում, բայց քշել եմ մեքենան։ Դատու դատաստան, շատ արագ է գործեցին, դատու դա, ես էլ բան չեմ անում, որ բաս սենց բանի համար եմ արել ինձ խեկտ, ասում չէ, նորմալ է,
Ինչ հասնում է, խնդիր չկա, եթե չեմ սխալվում 200,000 այդ պրոբացիան բան եղավ, էլի լավ է։ Չեմ բողոքել ոչ մի բան, ոչ մի բառ չեմ հակարդարձել, չեմ հակաճառել, ասել եմ շատ լավ է, օրենքը պիտի գործի պետության մեջ, այո, առաջին իմ կապ չունի ինչի համար է։ Բայց մեկ էլ նայում ես, մարդը կոնկրետ, սա հլա հանցագործություն չէր, մարդը կոնկրետ հանցագործություն է արել, կոնկրետ, իր համար ֆրֆռում է, ու այնքան երկար է ֆրֆռում, մինչև վաղեմության ժամկետ է անցնում։ Կարճ դատար մեր եթերում։ Վերադառնանք սիրելի հեռուստատեսություն։ Կամ այն մյուս ընկերը գրացել է, ասում կայքս կոտրել են, բոլորին հայհոյում են իմ կայքով, ես հասա հանրային մարդ եմ, մեծ լսարանով հանդերձ, սա բան է էլի, ասենք ներս չի, որ մորքուրիս կայքն են կոտրել, իմ կայքն են կոտրել, հանրային մարդ, ու բոլորին հայհոյանքներ են դրանով ուղարկում, մեծ թշնամանք են սերմանում։ Հետո նայում ես միջազգային կառույցներից սկսած, որտեղից մեր միպից վերջացած խոսում են, թե ինչքան վատ է մեր մոտ վիճակը ատելության խոսքի տարածման հետ կապված։ Այ մարդ, բայց մարդը հանրային մարդ, քանի մի 30,000, 40,000 հետևորդով կայքը կոտրել սաղին հայհոյում են, այդ ատելությանը չի նպաստում երևի։ Դիմում է, ուր ասես, դիմում է, ամենավերջում էլ չի դիմանում, դա ասում է, դե այն ինչ որ ասում են իմ ընտանիքին, մնացածին այդ նույնը ձեզ, դե որ տենց ա, տենամ դու ներդ կգա, մարդիկ դնում քրեական գործեր հարուցում։ Շատ արագ, որովհետև դու պաշտոնյային իրավունք չունես, որպես, ասում ես, լավ, հասկացանք, երևի այնքան են, դե ընդդիմադիր կոչեցյալները, այնքան ատելություն լցրեցին, այս մարդկանց օրենքով երևի պետք էր պաշտպանել, էլի դրա համար այդ օրենքը ընդունեցին, որ քննիչներին քննիչները ինչ որ կեր պաշտպանված գոնե լինեն։ Բայց չեք տեսնում, որ այդ քննիչները այդ օրենքից օգտվում են ըստ նախասիրությունների։ Ըստ նախասիրությունների։ Իրենք իրար մեջ պայմանավորված են ովում ինչքան հայհոյ է, էլի։ Իրաց մոտ դա նորմալ է, մենակ թե մարդիկ հիասթափվեն, հեղաշրջում լինի։ Իսկ քաղաքացին չի ասում, է դատական համակարգը, չի ասում դատախազը, չի ասում ոստի, ոսում է իշխանությունները։ Մեր մենտալիտետի մեջ դեռ մոնարխիայի պատկերացումներ կան, այո։ Մոնարխիայի։ Մեր քաղաքացին ցավոք սրտի դեռ են կարգավիճակում, որ մինչև այսօր ասում են, մեզ միած Ստալինն է պետք։ Այն որ մինչև բացատրում ես, որ չի կարելի այդպես մտածել, ստեղը տա հասնում, բացատրում ես ինքը հասկանում, բայց մեկը չի ընդունում, որովհետև ուրիշ բան չի տեսել։ Հիմա մենք այդ պրոցեսի մեջ ենք, հիմա այս պրոցեսին զուգահեռ ժողովրդավարություն ենք քարոզում, մոնարխիա չէ, ժողովրդավարություն ենք քարոզում, փորձում ենք ժողովրդավարի լինել։ Նայում ես ժողովրդավարության ամենակարևոր բաստիոններից մեկը դատա իրավական համակարգը, այս շի ականջում քնած է, ընդ որում դիտավորյալ է քնած, սուտ մեռու կա տվել, ձևն էլ գիտեն, ամեն ինչն էլ գիտեն, ու այս ամեն ինչ մեջ դիտավորություն կա։ Հիմի որ ժողովուրդը դուրս գա դատարների դեմը փակի, ասի մեզ պետք չէ, կախպեր, գնացեք, ինչներիս եք պետք, կարա մի հատ դատավոր ինձ ասի ինքը ինչի համար է պետք, ում ա պետք, եթե ես մի փոքր երկրում ես վիճակն ա, ես մի փոքր երկրում է 3 միլիոն մարդ ընդամենը ապրում, այն որ եթե մի հատ ավանդական հարսանիք անես, այն մեր պապերի նման, հա, այն որ 7 պորտով սաղին հրավիրում էին հարսանիքի, սաղ ազգը հյուր կլնի այդ հարսանիքին, դատավորն ինչ ենք անում, մի հատ լավ թամադա լինի, հենա վերջացավ էլ, կարգավորի, ոչ կռիվ կլինի, ոչ բան կլինի, ոչ էլ բողոք կլինի։ Ու հեռահարել իրար էին բան անում, քաղաքական փոխհրաձգություն էր գնում Վովա Գասպարյանի և Օսիպյանի միջև, ամենաուժեղը դա էր, մեկը մեկին մենակ ինչ ասում,
Այն բանը Սուրեն Խաչատրյանն էի ասում, Գագիկ Խաչատրյան պիտի ասեի, բանը ֆինանսների նախարարը։ Ուրեմն այս բանը Վովան Գասպարյան ասում է, Օսիպյանը դավաճանեց համակարգին, նաք ինչ է խոսում, էլի, համակարգին դավաճանեց, ինչ արեց, գնաց միացավ հեղափոխությանը։ Նախ այս նախադասությունն է շատ սահմանափակ, էլի, երբ որ նայում ես քո ոստիկանապետի պատկերացումները պետության մասին ինչպիսին են, սարսափում ես, էլի, ասում է դավաճանեց, այսինքն ինքը եղել է քաղաքական, որպես ոստիկանապետ, ինքը շեշտում է, որ ինքը եղել է քաղաքական ու կոնկրետ սերժական։ Օսիպյանը դավաճանել է ու գնացել միացել է համաժողովրդական այդ բան, համաժողովրդական այդ հեղափոխության ալիքը, որ դուրս է եկել, հանուն անարդարության է դուրս եկել, բայց քանի որ ոստիկանապետ այդ քաղաքական կերպար է եղել, քաղաքականացված է եղել ու եղել է սերժական կոնկրետ կամ կոչային, դա այդ ինքը որոշի, նա դա դիտարկում է դավաճանություն, երբ որ դու ժողովրդի հետ ես, սա ոստիկանապետի պատկերացումներն է։ Հետո այս Օսիպյանն էլ նրան է պատասխանում, ասում է 2018-ին ասում էի մի բան ձեռնարկենք, դուք էիք ասում հանգիստ եղեք, ամեն ինչ կոնտրոլի տակ է։ Նայ, ոստիկանապետն ու փոխ ոստիկանապետի երկխոսություններին նայեք, հանգիստ եղեք, ամեն ինչ կոնտրոլի տակ է։ 2018-ին Օսիպյան ասել է մի բան ձեռնարկենք, էլ չեմ կարում, այսինքն արհամարել է այն հանգամանքը ազատությունների մասին, օրենք եւ այլն եւ այլն, որ ժողովուրդը կարա իր բողոքը արտահայտի, բան ասել է մի բան ձեռնարկենք, ցրենք տներով, հանցագործան մասին է էլի բան արել, ասել է եկեք մի հանցագործուն անենք համակարգով, որ մեր Սերժիկ Ձյաձյան հանկարծ բան չլինի, ճշգրիտը այսրակ ասել են չէ կոնտրոլի տակ հանգիստ է, այստեղ երկու տարբերակ կա, կամ մտածել են, որ միևնույնն է, քաղաքացիները կցրվեն տներով, կանցնի կգնա, կամ ասել են ոչինչ, միևնույնն է, մենք գիտենք, որ 20 թվին պատերազմ է լինելու, իսկ մենք այդ պատերազմին, ախպեր ջան, ոչ մի կերպ պատրաստ չենք, պարտվելու ենք, պարտվելուց հետո կա ուրիշ քաղաքական ուժ, ով կարա հաղթի ընտրություններում ու ինքը դառնա ղեկավար, բնականաբար ոչ, մենք ենք, այս են ոստիկանապետ, փող ոստիկանապետ, սրանց երկխոսությունը նայեք, կա ուրիշ քաղաքական ուժ, չկա, կամ հանրապետական, կամ դաշնակ, կամ երկուսը միասին, ավելի մեծ քաղաքական ռեսուրս ունեցող ուժ առայժմ չկա, այս է մեր իրականությունը, սրա կոնտրոլի տակ է, հանգիստ եղի, 20-ին պարտվելու ենք մեկը, իսկ այն, որ 18-ին իմացել են, որ պատերազմ է լինելու 20-ին, գիտեք ինչ, այդտեղ արդեն այնքան հիմքեր կան, որ ես այդտեղ անգամ մի 0.1% կասկած չունեմ, սրա մասին իրենք են անգամ արտահայտվել, սրա մասին փաստաթղթեր կան, սրա մասին հայտարարություններ կան, տասնութին չէ, տասնվեցին էլ չէ, տասնվեցից առաջ, 15-ից են իմացել, որ լինելու է, այդքան գոռացինք, ասենք, այ մարդ, հեղափոխությունից հետո այն Աղաբեկյան Արթուրիտուն մեռան գնալ գալու, հիմի հասարակ հարց է, էլի, հիմի 44-օրյա պատերազմը քննող հանձնաժողովի բաները դեռ չենք տեսել, ճիշտ ասած չգիտեմ ինչի, իսկ քաղաքացիները սպասում են դրան, բայց մի հատ հասարակ հարց է, երբ որ զինվորը կռվում է, գեներալից այդ բանը, գենշտաբը Արցախի, տո նաև Հայաստանի գեներալներից, փոխանակ ռազմավարություն ու առաջադրանքներ, մարտական առաջադրանքներ իջացնի առաջիկից, ինչի է ինքը գնում առաջնակից ու ասում մի կռվեք, մեկա հողերը տվածը, եթե ես մարդիկ ի սկզբանե որոշած չեն եղել, որ պիտի տան,
ու մեկ էլ նայում են իրենց պայմանավորվածությունը խախտվում է, երբ որ զինվորը կռվում է ստեղ։ Այդ դրա համար պիտի մեծ մեծ անկանոն բան ստեղծեն, մեծ մեծ կորուստներ լիներ, որպեսզի ստիպված լինեն ստորագրեն։ Ու իրան գան, այստեղ սիրուն էլի նստեն բան, ծայրագավառի VIP ստրուկներ որպես մեծն ռուսիո ցարին։ Ասենք ուրիշ խնդրում եմ, ուրիշ բան ասեք, ուրիշ պատասխան գտեք ինձ համար։ Ես չեմ կարողանում գտնել, կարող ես սխալվում եմ։ Բայց իմ աշկի տեսած եմ ասում, ու դրա տրամաբանությունը սրանա բերում։ Ասենք ո՞նց կարա նոյեմբերի 9-ին արդեն պատրաստ լինի խումբ, ով մի րոպե հետո պիտի ներխուժի կառավարության շենք։ Ոնց կարա հետո ամեն ինչ անի, որ Արցախի ու Հայաստանի իշխանությունների մեջ, այդ ինչ, պիտի Հայաստանի իշխանությունները ենթարկվեին Արցախի իշխանություններին, ոչ, պիտի աշխատեին իրար հետ, չէ՞։ Բայց սրանք անընդհատ ընդդիմանում էին, այնու որ կոպիտ ասած ինձ չեղած հալով։ Այսօր էլ եկել Հայաստան, չգիտես ինչ են անում։ Միջայլոց, երեք գնացել եք միջազգային հանրությունից բան եք պահանջում, խնդրեմ, ամենը կոնգրեսականները Բայդենին կոչ են արել ապահովել Լեռնային Ղարաբաղի հայերի ապահով վերադարձը իրենց տներ։ ԱՄՆ-ն պետք է աջակցի Հայաստանի սուվերենությանը եւ մերժի ադրբեջանական ագրեսիվ պահանջները։ Հիմի հարց ձեզ, այն Հադրութի են պապին էլ ընդեղ էր իր կազմակերպածնա, էլի բանը տակ են ուզում պահեն, մինչեւ Աշունը թեժ Աշունա լինելու։ Տվյալները արդեն կան, ընդ որում որտեղից է կամին փչելու, դրանք նույնպես կան։ Հիմի հարց եմ ձեզ տալի, Ռուսաստանից մի հատ պատգամավոր դրա մասին խոսել, հա՞։ Մի հատ պատգամավոր, տեսեք չեմ ասում բանը, Պուտինը, Լավրովը, չգիտեմ, այնտեղ հայություն, Բաղդասարովները, բաները, չեն խոսել, չէ՞։ Ձեր ախպերությունը չի, Քոչարյան Ռոբերտի ընկերը չի, մի բար խոսել, հա, Քոչարյան Ռոբերտ ինչ որ կերպ ասել ես, գոնե մի բար խոսա, կարենամ ես հարցերի տակից ընդեղ դուրս գամ, չէ, չէ, բա ինչի պահանջ չունեք ընդեղի, ձեր անվտանգության երաշխավորներ, ու երբ որ ձեզ ասում էինք այսպես է պետք անել, դուք ասում եք ոչ, ոչ, մենք Ռուսաստանի հետ արդեն հասկացել ենք ինչ ենք անելու, սպասիբա Ռասի, Վիցե Բալասանյան, այդպես չի, հիմի դուրս եք եկել միջազգային հանրությունը իր գործնանում է, Ռուսաստանից ինչ-որ բան չեք ուզում, պահանջեք դեռ, այդ ռուս բաները չէին, խաղաղապահները չէին, վրեքներդ ինչ ասես ծախում կամ ձեզնից հենց առաջին թալանողները իրենք չէին, անգամ գալու ճանապարհին։ Չունեք այդ դեսպանատոն տանն առաջվա, թե VIP ստրուկները իրենց տերերին այդպիսի բաներ չեն ասի, չեն մոտենա նրան, բա որ հանկարծ վատ բան ստացվի։ Մետաքսե Հակոբյան տիկին, կտեսնենք մի օր նման տեսարան, թե ոչ։ Միջազգային հանրությունը, միջազգային հանրության հետ ինչ կապ եք ունեցել։ Միջազգային հանրության հետ կապը Ռոբերտ Քոչարյանը խզել է, փաստացի։ Այդքան պատմել, Իմիջայլոց, այս ամեն ինչը նաև իրանց հանցագործությունները կոծկելու մասին էր, որովհետև այսօր եթե դու ուզում ես, ասենք լավ, 2-3 տարի աղաղակեցինք, էլ չգիտեինք ոնց անենք, աղաղակեցինք, թե ինչ հանցագործություններ են եղել 44-օրյա պատերազմին, դրանից առաջ, դրանից հետո, կես եղանք մեջներիցս, ցանկացած մեկով ծառայել այնտեղ, ասում է հա, պապայի արև տենց է, մի գործ չհարուցվեց, մի գործ, դեռ մի ծիծաղելի բան եղավ, հիշում եմ այսօրվա պես, էլի 20-21 թվականներն էին, ներքին հանդի կողմ էի գնացել, տղերքին բանման էր պետք,
քաղաքացիների միջոցով կազմակերպեցինք, հավաքեցինք տարա։ Դե ուշ ժամի հասատեղ, գիշերն անցավ, առավոտյան զանգա գալիս հեռախոսից, վերցնում եմ, փող ոստիկանապետն է Ստեփանակերտի։ Ասում եմ, Գնել ջան, մենք տեսնում ենք էլի, ուղղակի դու շատ տենց բանա, դիրքեր ես գնում գալիս, տղերքին բանման ես հասցնում, որ կաս Ղարաբաղ, մի հատ այցելի էլի ոստիկանություն, բանա, ասում եմ, ինչի համար, ասում Արթուր Աղաբեկյանը քո դեմ բանա տվե, հայցա դիմում են, ասում ինչ, ասում եմ, ինչի համար, բայց սուտ ես իմ իրենց իր անձը չգիտեմ ինչ անելու, դե Արթուր Աղաբեկյանի պատմություններից պատմել էի, չէ՞, արդեն քանի անգամ, ով են հայտնի սյուների, էլեկտրասյուների պատմությունը, մյուսը այդ իր դղյակները, մի խոսքով, ասում եմ, լավ, հլը մի րոպե, էլի, նախ, ու մի քիչ ընդեղ կոպիտ բաները ասել չանդրադառնանք, ասում եմ, լսի, ձեռ եք առնում, այսինքն դու նայում ես իմ մեջ ու դու տեսնում ես, որ ես իսկապես, ասենք, ինչ գործեր եմ անում, բա այդքանի մեջ չես լսել, որ ասել եմ Արթուր Աղաբեկյանը ով ա ու ինչ անում, բա խի գործ չեք հարուցել, խի մի հատ ուսումնասիրություն չեք արել, ծառայողական քննություն չեք իրականացրել սկի, ասում եմ, լավ, ասենք թե հիմա եկա Ստեփանակերտ, Հադրութը Արթուր Աղաբեկյանի ու նմանների ձեռով հանձնեցիք թուրքին, իմ պատմությունն էլ Հադրութի հետ է կապված, ոնց եք քննություն անելու, ճիշտ եմ ասում թե չէ, կամ ինքը ոնց է ապացուցելու ինքը ճիշտ է թե չէ, կապեր ունեք թուրքերի հետ, գնալու ենք Հադրութ, հա, գիշ, ասում եմ, բա ինչ անենք, փող ոստիկանապետ է, ինձ ասում եմ, բա ինչ անենք, ասում եմ, ցավը տանեմ մեր միջի ոստիկանը, դու ես չգիտեմ, դու պիտի տենց ժամանակ ասես ինչ անենք, մի հատ այդ զանգն է եղել, այն էլ իմ դեմ, այդքան պատմել ենք, որ մեկը ինչ արել, Վիտալի Բալասանյանը իր մի 200 հոգով տարբեր ուղություններով, որ բան արեք, տված այս հողերը, տղերք ջան, դուխ էր տալիս, ու դեռ եկել ենստեղ, ասում են, բախի եք ասում հաղթելու ենք, մենք էլ ասում ենք հաղթելու ենք ու կռվում ենք, որ հաղթենք, դա ռազմակոչ էր, իսկ դուք ինչ էիք անում, պարտվելու ենք, տված ա, այս ա էր ձերն էլ, ու մինչև այսօր մեկը չասես, գիտեք ինչ, երբ որ պատերազմ ա, ռազմի դաշտում թիվ մեկ պատասխանատուն գենշտաբի պետն ա, իր անձնակազմով հանդերձ, եկել էին քաղաքական պատասխանատու են ման գալիս, քաղաքական պատասխանատուն Սերժնա 17 թվին ասել ա, որ փակուղիում ա, եթե բանակցությունները փակուղիում են, վերջ, բանակցություն չկա, ուրեմն սպասում ենք, երբ ա պայթում պատերազմը, սա դրա մասին, այսինքն էլ խոսալու բան չկա, խփոցի պիտի լինի, 17 թվին դրա մասին գուժել ա Սերժ Սարգսյանը, գալիս ա այս մարդը, տեսնում ա, որ դրան ա հասել, ճար չկա, ինչ անենք, լավ, արի մի հատ բան փորձենք, մեկ ա, սա կա, այս բախումը լինելու ա, արեք մի հատ ուրիշ բան փորձենք, փորձենք մեր սեփական կետ մի հատ ստեղծենք, ինչ-որ ձև սարքենք, ձգենք, մի հատ տեսնենք ինչ ենք անում, որովհետև տեսնում եք զենքի առևտուր ուրես կողմ են կողմ, ինչքան երկար պրոցեսներ են դրանք, դուրս են եկել, բա ինքը ասեց իր սեփական կետից է սկսում դրա համար, բա որտեղից պիտի սկսեր, ընդեղ վերջացած ա, բերել վերջացրել, բա ինչի մի անգամից չտ, այս էլ երկրորդ հարցն ա հետևից գալի, դե որ տենց էլ մի անգամից թող տար, ինչը, ինչը, երբ որ նույն Սերժը Սարգսյան իրա բերանով ասում էր, որ ինչքան տալիս են, այնքան ավելին ա պահանջում Ալիևը, իսկ Ալիևի պահանջը Արցախը չէր, Արցախի շուրջ միջազգային կոնսենսուս կար արդեն, Ալիևի պահանջը Մեղրին էր, Սյունիքն էր, այսպիսի բան էր, ու այսօր շատ բաները լայո տեսանելի լինում, ու այս ամեն ինչի մեջ նախկին պաշտոնյաները
ոչ տված են վաղեմության ժամկետի կիրառումից օգտվելու հնարավորությունը, հնարավորությունով տենց բան են եղել, պաշտպանված են։ Եվ սա արդարադատությունը մեր համարում է նորմալ։ Մեր դատավորները, մեր դատախազները, մեր փաստաբաններն ու իրավաբանները հանուն սեփական գրպանի համար սա համարում են նորմալ։ Խնդիր չկա։ Եթերում ազատ շփումներ կհանդիպենք։